Հանդիպումների անփոփոխ և ինքնատիպ տարբերակ Սիսիանում և Գորիսում ժողովրդի հետ, ժողովրդի կողքին և ժողովրդին մոտ ժառանգության առաջնորդը զրուցում է մարդկանց հետ, ձեռք սեղմում, անգամ լուսանկարվում։ Նոր գործելավոչ չէ, անցած 5 տարիներին անգամ ամենաբարդ պահերին էլ հայրենակիցների կողքին էին։ Ժառանգականները այժմ էլ կարևորում են համախմբվածությունը հանուն ազատ Հայաստանի և առանձնահատուկ շեշտում սնեցիների ներդրումը Հայաստան աշխարհի պահպանման գործում։ Գորիսեցին սյունյաց, ոչ թե արձիվը, այս սյունյաց հայը, սյունյաց հայաստանցին, սյունյաց քաղաքացին, ոչ թե թռչունը, այլ ոգին, պահել է մեր քաղաքը, մեր սահմանը և մեր հանրապետությունը թշնամուց։ Առաջիկա ընտրությունները վճռորոշ են երկրի համար, ժառանգության ներկայացուցիչները կոչ են անում ընտրողներին կարևորել իրենց քվեն։ Հայաստանի հանրապետությունը գնում է մեծ փոփոխությունների։ Մայիս 6-ին մեր ժողովուրդը ընտրում է նոր մեծամասնություն ազգային ժողովում և կունենանք նոր կառավարություն։ Այսօր ժառանգությունը ասում է, գալիս ենք միասին սարեր շարժելու։ Ժառանգությունը ասում է, որ մենք գալիս ենք կազմելու այն կառավարությունը, որը պետք է ծառայի հայ ժողովրդին։ Վստահեք արժանավորին, ասում է Ռաֆի Հովանիսյանը, և անպայման գիտակցեք, որ այսօրվա ընտրությամբ է ձևավորվելու առաջիկա 5 տարիների ձեր կենսակերպը։ Ես չեմ ուրում Գորիսեցու ձայնը, ընտրությունը, արժանապատվությունը։ Դուք որոշեցեք, թե որն է ձեր աբական, ձեր երեխաների թորնիկներ, մեր երեխաների թորնիկների աբական։ Ժառանգության գաղափարը խոսությունը դեպի զարգացած երկիր հզոր ու քաղաքակիրթ հայրենիք է, որտեղ իշխանությունը ծառայ է, իսկ թակավոր է ժողովուրդը։ Մայիսի 6-ին մենք պիտի որոշենք։ Պիտի որոշենք միասին, թե ինչպիսի Հայաստան ենք բերելու և այդ նորը գալու է։ Ժառանգությունը գալիս է ամբողջական, վճռական, դերշնական, և Գորիսը ևս մի քիչ ուշացած միգուցե, բայց կհասկանա, որ ժամանակները փոխվել են և հիմա ժողովուրդը թակավոր է դառնալու։ Արփինե Թամրազյան, Լրաբեր։